Պարոն Դանելյան, նոր եք վերադարձել Տավուշից, ինչպիսին էր այնտեղ տրամադրությունն ու տրամադրվածությունը ժողովրդին։ Այս ընթացքում բավականին փոփոխություններ կան։ Դե գիտեք, ինչպես բոլոր տեղերում Տավուշում էլ կային ոչ քիչ թվով մարդիկ, որոնք որ հավատում էին իշխանություններին, հավատում էին, որ զիջումներ չի լինելու, հավատում էին, որ իրենք անվտանգ երկրում պետք է ապրեն, հավատում էին, որ իրենք շատ ավելի անվտանգ, շատ ավելի բարեկեցիկ կյանքով պետք է ապրեն, բայց այդ մարդկանց սպասումներն ու այս իրենց խոստումները իշխանությունների չարդարացան։ Եվ այսօր մի քանի շաբաթ առաջ, երբ գնում էր մարս, ասում են, որ այս բան գոյություն չունի, այս իշխանությունները հնարավոր չի զիջումների գնան, որովհետև խոստումներ են տվել մեզ, որ իրենց ձեռքը կկտրեն, այս տարածքներից մի միլիմետր հող չեն տա։ Եվ սառը ցնցուխ էր իրենց համար, եկավ, իր յուրայիններին հավաքեց, և մի քանի մարդիկ, լսելով, որ այնտեղ եկել է վարչապետը, գնացել էին հափշտապ, որ տեսնեն ինչ ա կատարվում։ Այդ մարդկանց եկել էր, փաստի առաջ էր կանգնացրել, որ ձեր տուն տեղ թողեք, թուրքերին թողեք, հետո կգա հաջորդ պահանջը կկատարեք։ Այսինքն այս մարդկանց շանտաժի լեզվով մարդկանց զիջումներ են փորձել, որ նաև մարդիկ գնան, այսպես ասած, զիջումների կա, ու բանը հասել էր նրան, որ ասել են, եթե չանեք, թուրքերն ու ադրբեջանցիները կհարձակվեն ձեր վրա և ձեզ կմորթեն, հետո Մազապուրս կգաք Երևան, կխնդրեք, կասեք, վայ, շիշ լավ ղեկավար ես դու, մեզ զգուշացնում էր, որ մեզ կմորթեն։ Ինքը իրան մոտավորապես նույն սցենարն է, հա, ինչ կիրառվեց Արցախի պարագայում։ Ճիշտ նույնը, ես այս իմ հարցազրույցների մեջ, իմ միշտ այս հանրային նաև դիսկուսի մեջ միշտ ասում եմ, ես ժողովուրդ ջան, այսի իրար շատ նման, ոչ թե շատ նման, այլ նույն սցենարն է։ Տեսեք, ստրատեգիական դիրքերի հանձնում, առաջնագծի հանձնում, ճանապարհները սնուցող, այդ ճանապարհները, որ կամ իշ պետական, այդ ճանապարհների հանձնում, ջրի ակունքների հանձնում, գազամուղը, որ մտնում է Հայաստան, այդ տարածքով ամտնում, գազամուղի վրա այդ հանձնումից հետո փականա դնելու, հիշում եք չէ, որ էլ որտեղ է փական դրվել, Արցախում, այդ նույն փական Արցախում է դրվել, ճիշտ այն ժամանակ, հենց որ իրենց պետք է եղել, այդ վինտի լփագել են և Արցախը զրկվել է, չէ, գազից։ Իշխանությունը փնտրում է մարդ, ով որ կասի, որ այդ բնակավայրերը հայկական։ Որ ինչի համար է փնտրում, ասել է 10 օրից կգամ, 20 օր անցել, ախի չի գնում այդ մարդկանց այդ հանդիպման։ Այդքան իրանցից էլ մարդիկ կան էլ ինտեղ, թողել հարցրին հանրային տրամադրությունը, ասել այդ մարդիկ կողմ են, մի հատ մեկին կտեն, եթե իրանցից չի, իրանց մարդկանց էլ են շանտաժով ուզում, որ իրանք ասեն, իմիջալոց ասեն, իմանակ։ Կպականեր կան, որ ուզում են մի բան կորզածել են, իրանցից ասեն, դուք էլ արտահայտվեք դրան, հասկանում եք, դրա համար, ասենք, մեկին չեն կթնի Տավուշի մարզում, եթե կարող ոչ ադեկվատ մեկին կթնեն, չգիտեմ, բայց այդ գյուղերում ապրող, այդ քաղաքում ապրող, որ կասի տանք, դեզ բան չկա, բոլորն ասում են, սա հայկականա, մենք ծնվել ենք, ես ծնվել եմ այդ հայկականա եղել, միջև հիմա ինձ համար դա հայկական է, այդ տարածքներն էլ որ կան, այդ որ մոլորության մեջ են գցում, ոսկե պարը հարյուրամյակների, հազարամյակներով գյուղը ատեղ, այդ ներկայությունն էլ ես ասել էի, որ եկեղեցի կատ է, այս տգետները այդ եկեղեցին ասում են, դե եկեղեցուց մի մետր են կողմի վրա անելու, ես դրա համար չեմ ասում, որ եկեղեցի, ես ասում եմ, 7-8 դարի եկեղեցին որ կա, դա նշանակում է, դա ավելի քան հայկական է, ուրիշ երկրները, ուրիշ երկրի ղեկավարները թմ կհարեին ամբողջ աշխարհում հարգելիս, որ կասեին, սա բուն հայկական է, որհետև ստեղ 7-4 դարի եկեղեցի է, ըստեղ կամուրջն է 10-րդ դարի, ըստեղ էս բերդն է 13-րդ դարի, Ադրբեջանը որտեղ է եղել, այդ քոչվոր ցեղը եկել է անասնապահությամբ զբաղվել, վրաններ ախփել, մեր հայ ժողովրդն էլ դե օգտվելով իր միամտությունից, ասենք թողել են, որ ասել են, դե կգան գառ կպահեն, բան կանեն, մենք էլ իրանց հետ փորձենք նաև համատեղ ապրել, իրանք հայերի չոբաններն են եղել,
հայերի անասնապահությամբ չի զբաղվել հիմնականում, ասենք, ուեկել են հիմնվել են այդտեղ, վրանը դարել է քարիչ շենք։ Ու հիմա ասում են, ման են գալի տեր գյուղապետին, ես եմ տեր գյուղապետը, հարց կա, ասենք, ես ինչ ասելու բան է, ես ինչ ապշելու բան է, ասենք, ու ադրբեջանական, այդ որ ասում են, չէ՞ ադրբեջանական անվանումները, այդ ադրբեջանական անվանումները դրած են այդտեղ, մի քանի տարվա բան էր դրանք, իսկ մեր գյուղերը, Բաղանիսը, Ոսկեպարը, դրանք հարյուրամյակներով, հազարամյակներով գյուղեր են, բայց վատը գիտեք, որ մեր Հայաստանի Հանրապետության տարածքն է, մենք պետք է այդ գյուղերի հայկականության համար ես ու դու կռիվ տանք, գժվելու բան է, լուրջ եմ ասում, էլի ասենք, ոնց կարելի է այդպես բան ելնի, այսքան տարվա ես տավուշեցի եմ, ես նոր եմ այդ այնքան սրանք խոսացել են անկլավ, որ խոսույթի մեջ, ես չեմ իմացել անկլավն ինչ բան է, իրականից եմ ասում, տավուշ չի ինչ անկլավ, չենք իմացել անկլավն ինչ է։